Սիրելի քույրեր, եղբայրներ, ինչպես գիտեք, այսօր մենք ծաղկազարդ ենք նշում, ուրեմն այդ հատվածը կկարդամ Մաթեոսի ավետարանից, հետո կանցնենք Աստուծո խոսքից։ Ուրեմն Մաթեոսի 21-րդ գլուխ 1-ից 7 համարները, նախ ընթերցեմ համարները։ Եվ երբ որ Երուսաղեմին մոտեցան եւ Բեթփազե եկան Ձիթենիաց սարի մոտ, այն ժամանակ Հիսուսը երկու աշակերտ ուղարկեց եւ ասեց նրանց. «Գնացեք այս գյուղը, որ ձեր առաջն է, եւ շուտով այնտեղ մի էշ կգտնեք կապած եւ մի ավանակ նրա հետ. Արձակեցեք, բերեք ինձ մոտ, եւ եթե մեկը բան ասե ձեզ, ասեցեք, թե նրանք տերոջը պետք են, եւ նա շուտով կուղարկե նրանց»։ Բայց այս ամենը եղավ, որ կատարվի Մարգարեի ձեռով խոսվածը, որ ասում է. «Ասեցեք Սիոնի աղջկանը, ահա քո թագավորը քեզ մոտ է գալիս, հեզ եւ էշն ու ավանակի քուռակը հեծած»։ Աշակերտներն էլ գնացին եւ արին ինչպես որ Հիսուսը հրամայեց նրանց. «Էշը եւ ավանակը բերին եւ իրանց հանդերձները նրանց վրա գցեցին եւ նա նրանց վրա նստեց»։ Այսօր մենք տեսնենք Աստուծո խոսքը մեզ ինչ է ասում, սիրելիներս։ Մենք նշում ենք ծաղկազարդը, Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Տեսնենք Աստված ոնց կարող է մեզ վրա հաղթանակ տանի եւ գա եւ մեր մեջ բնակվի եւ մեզի տանի դեպի մեր Երուսաղեմը։ Միասին գնանք դեպի Երուսաղեմ։ Տեսնում ենք, որ Տեր Հիսուսը ստե օգտվում է էշից եւ ավանակից, ասում է գնացեք եւ տիրոջն ասեք, ավանակի տիրոջն ասեք, որ Տեր Հիսուսը պետք ունի եւ ինքը կտա եւ կբերեք։ Մենք ըստե մի հատ կենթանու մասին ախոս, տեսնենք մարդը ընդհանրապես կենթանիների հետ ի՞նչ տարբերություն ունի։ Մեր խելքը, մեր բանականությունն է, չէ՞, որ մեզի բաժանում է կենթանիներից։ Եվ Աստված այս մեր խելքից օգտվում է, մեզի սովորեցնում է, որ ինչպես ընտրենք, ինչպես մենք մեզի հանձնենք Աստծուն, կյանքը ընտրենք եւ ոչ թե մահը։ Եթե որ Հիսուսին ենք ընտրում, կյանքն ենք ընտրում, եւ Աստված մեզի գործ աճում, մենք գնում ենք եւ Հիսուսին մեր մեջ տանելով տանում ենք դեպի մեր Երուսաղեմները, այն ինչ որ մեզ համար ամենակարևորն է, մեր ընտանիքն է, մեր հայրենիքն է, մեր եկեղեցին է, մեր ինչ որ մեզ համար ամենակարևորն է, որ ուզում ենք, որ կյանք ունենա, այդ ցամաքությունից, այդ մահից դեպի կյանք գնա։ Եվ այս շատ կարևոր է, սիրելիներս, որովհետև որ շատ բաներ կա, որ Աստված մեր կյանքում ուզում է կատարի, բայց մենք պիտի հնազանդվենք, ինչպես որ այդ էշի Տերը ասաց, շատ բարի Տերն է ուզում իր էշին ուղարկեց, որ Տեր Հիսուսին տանի։ Մենք էլ պիտի մենք մեզ հանձնենք Աստուն, որ Աստված մեզի օգտագործի։ Եթե մենք Աստուծո ծրագրի մեջ ենք, սիրելիներս, ինչպես Հիսուսին ժողովուրդը, որ մտավ Հիսուսը Երուսաղեմ, ժողովուրդը աղաղակում էին, «Օֆսաննա, օֆսաննա», փարսիցիները ուզում էին լրացնեին, որ այդպես աղմուկ աղաղակ չբարձրացնեն, մարդիկ ուրախացել են, Հիսուսը մուտք էր գործում Երուսաղեմ, բայց Երուսաղեմ ժողովուրդը, փարիսեցիները ուզում էին, որ այդպես չլիներ, ժողովուրդը չուրախանային, չբարձրացնային։ Հիսուսն ասաց, եթե դուք լրեք քարերը կխոսեն, այսօր Աստված քարերից էլ, էշերից էլ կարող է օգտվի, ամենաբաց ձևին ասեմ, որ կարող է իր անվան փառքի համար օգտվի։ Մենք տեսնենք ինչ ենք եւ Աստված մեզանից ոնց կարող է օգտվի, սիրելիներս։ Այսօր մենք ասում ենք, առաջին ազգն ենք էլ քրիստոնեությունը ընդունել ենք, պետական ազգ, ճիշտ, պետական կրոն, ճիշտ ենք ասում, բայց տեսնենք հիմա ինչ վիճակում ենք եւ ինչպեսի կարող ենք, որ մենք դառնանք այն, ինչ որ մենք կայինք, այն, ինչ որ մեր հայրերն են եղել, այն, ինչ որ կարող ենք ասենք, որ Սատանան մեզանից գողացել է, եւ այս անզոր վիճակի մեջ ենք հայտնվել, սիրելիներս։ Ուրեմն տեսնենք, որ ոնց կարելի է, մենք ինչ դիրքի մեջ պիտի լինենք, որ Աստված մեզի օգտագործի։ Մենք ում ենք մեր մեջ տանում, մենք աշխարհն ենք շալակած տանում, թե Հիսուսին ենք տանում։ Շատ կարևոր է, սիրելիներս, որ մենք մեր ուժերը, մեր ներուժը, այն ամեն շնորները, որ Աստված մեզ տվել է, ինչի համար ենք օգտագործում, Աստուծո փառքի համար, մեր փառքի, թե Սատանայի ու աշխարհի համար, շատ կարևոր է։ Եվ հետո մեր նպատակը ի՞նչ է, մենք որտեղ ենք գնում, մեր Երուսաղեմը որտեղ է, սիրելիներս։ Սրանք հարցեր են, որ մենք պիտի հստակ մենք մեր կյանքում պատասխան տանք եւ իմանանք, որ ո՞նց է։
Էս շատ կարևոր է եւ երրորդ հարցը որ մեզ համար ծագում է այնա որ ինչն է այս ուղղության մեջ մեզի խանգարում որ մենք չկարողանանք մենք մեզ հանձնենք Աստուն չկարողանանք Աստու ծառայել եւ չկարողանանք Աստուն տանենք մեր խնդիրների մեջ եւ Աստուց օրհնություն բժշկություն եւ ազատություն ստանանք այս ամենը այն բաներն է որ մենք հավատացյալի կյանքում պիտի կատարվի ու տեսնենք որ ինչն է խանգարում որ մենք զորավոր չենք մենք հաղթանակ չունենք։ Հիսուսը հաղթանակով գնաց Երուսաղեմ եւ ինք ուզում է որ մենք էլ այդ հաղթանակը մեր կյանքերի մեջ ունենանք։ Ես կանցնեմ Սաղմոս 32 սիրելիներս հաջորդը, որ կոգնի մենք հասկանանք որ ինչպիսին ենք եւ ինչպիսին պիտի լինենք։ Կկարդամ Սաղմոսը եւ այդպես կամաց-կամաց այդ ընթացքում կխոսենք մասին։ Սաղմոս 32 Երանի նրան, որի անօրենչությունը թողվեցավ եւ որի մեղքը ծածկվեցավ, երանի այն մարդին, որ Տերն անօրենչություն չի համարում նրան եւ նենգություն չկա նրա հոգի մեջ։ Սրանք են երանիներն, որ երբ որ մենք Աստու հետ ուղիղ ենք լինում, երբ որ մենք ապաշխարում ենք, մեր մեղքերը խոստովանում ենք, Աստված մեր մեղքերը ծածկում է, ջնջում է եւ թալում է։ Այսինքն, այլ մեր մեղքերի համար մենք պատասխան չենք տալու։ Ինչպես որ Աստու խոսքն ասում է, մեղքի վարձը մահ է, չէ՞։ Մենք երբ որ մեղք ենք գործում, ընկնում ենք այդ դատապարտության տակ, բայց երբ որ մենք ինքներս մեզ դատապարտում ենք, ազատվում ենք Աստու դատապարտությունից։ Հեր, որովհետև երբ որ խոստովանում ենք, Աստված մեզ ներում է։ Երբ որ սրտանց ապաշխարում ենք, երբ որ խոստովանում ենք, այդ ամեն Աստված ջնջում է եւ երբեք չի հիշում։ Երբ որ ես լուր կացա, ոսկորներս մաշվեցան իմ ամեն օր հառաչելովը, որովհետև ցերեկ եւ գիշեր քո ձեռքը ծանրանում էր ինձ վրա, իմ թացությունը ամառվան չորության դարավ։ Ասում եմ, ես լուր կացա, ես չխոստովանեցի, ես չապաշխարեցի, ես ձգձգեցի, լավ վաղը կողոթեմ, լավ վաղը կապաշխարեմ, վաղը ներողություն կխնդրեմ։ Մենք անընդհատ այսպես կարծում ենք ժամանակ ունենք, լավ հետո, բայց ասում եմ, այսօր է ժամը, այսօր ամեն ինչ պիտի հենց ժամանակին եւ տեղին անենք, որպեսզի ինչքան շուտ մենք ազատվենք այդ բեռից, որովհետեւ ինչքան որ չխոստովանենք, այդ մեր մեղքերը պատճառ է դառնում, որ մենք Աստուծո հեռանանք եւ մեր վիճակը ավելի բարդ լինի։ Ինչպես որ ասում է, որ իմ չորուտացությունը չորություն է լավ։ Պատկերացրեք ճյուղը, որ կոտրվում է, ամը կիսա ջոկվում է, եթե այգեբանը նորից այդ ճյուղը շորով փաթաթում է, միացնում է այդ ճյուղը, այլ չի չորանում, նորից սկսում է տերև տալ ու ապրել։ Մենք էլ այդպես ենք, երբ որ ապաշխարում ենք, Աստու կյանքը մեր մեջ է գալի, այդ մեղքից ու մահից բաժանվում ենք եւ Աստու Սուրբ Հոգին մեր մեջ գործում է։ Երբ որ Աստու Սուրբ Հոգին ջուրի անմանացրել, չէ՞, երբ որ Աստու հոգին գալիս է մեր այգին ծաղկում է, ապրում է, բայց երբ որ այգին ջուր չունենա, չորության է վերածվում, ամեն ինչ չորանում է, մեջից էթում է, եւ այս կարևորությունը դրանում է, որ մենք ինչքան շուտ պետք է, երբ որ Աստված մեր մեղքերը մեզ ցույց է տալի, խոստովանենք եւ ապաշխարենք եւ վերջ տանք այդ մահի եւ այդ դատապարտության ընթացքին, որտեղից որ կտրվել ենք, պետք է նորից միանանք։ Այդ շատ կարևոր է, սիրելին։ Ես մեղքս հայտնեցի քեզ եւ անօրենչությունս չծածկեցի։ Ասացի թե անօրենչությունս խոստովանեմ Տերոջը եւ դու թողեցիր իմ մեղքի անօրենչությունը։ Ըստ է գալիս է խոստովանում, ասում է, ես խոստովանեցի, Աստուհի հետ ուղիղ եղա, մեղքս խոստովանեցի եւ Աստված ինձ ներեց, այդ անօրենչությունից ինձ ազատեց։ Սրա համար ամեն բարեպաշտ աղոտ կանե քեզ, քեզ գտնելու ժամանակումը, իրավի շատ ջուրերի հեղեղները վեր կենալիս չեն հասնիլ նրանց վրա, դու ես իմ ապաստանը, նեղությունից կպահես ինձ, փրկության իր երկերով կպատես ինձ։ Երբ որ մենք ապաշխարում ենք, ոնց որ նորից կյանք է գալիս մեր մեջ, երբ որ Աստուն ասում ենք մեր մեղքերը Տերը ողորմություն անում եւ մեզ այդ նեղությունից եւ այդ մեղքի զգացումից, այդ նեղությունից, որ մեր հոգու մեջ կա, որտեղ երբ որ մենք Աստուն ենք սիրում, Աստու բնակությունն է մեր մեջ, մեղքի հետ չի կարող համատեղելի եւ անընդհատ մենք այդ մեղքի հետ պայքարում ենք, ամեն օր մենք այդ պայքարի մեջ ենք, խոստովանեմ, չխոստովանեմ, մեղքը
մեղքի հետ, հետ ծածկել սուտը սուտի հետ, եւ այդ ընթացքը անընդհատ խորանում է, բայց երբ որ ապաշխարում ենք, Աստված այդ ամենը վերաստում է եւ մեզի նորից կյանք է գալիս, նորից ուրախություն է գալիս, նորից երկ է գալիս, նորից երկ է գալիս։ Եվ ասում ա, որ դու կփրկես ինձ, այսինքն այդ ամեն նեղությունից, այդ մեղքից ու մահից Աստված մեզ փրկում ա։ Իմաստ է, ասում ա, իմաստուն կանեմ քեզ և կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը, որ նրանում պիտի գնաս, կխրատեմ քեզ, իմ աչքը քեզ վրա կլինի։ Մենք երբ որ ապաշխարում ենք, Աստված ուրախանում ա, հասկանում ա, որ մենք վստահորեն իրան վստահում ենք, հասկանում ենք ապաշխարությունը, հասկանում ենք մեղքը, իր պատիժը, երբ որ սրտանց խոստովանում ենք, Աստված այդ գնահատում է, գնահատում է, ասում է, ես քեզ ցույց կտամ քո ճանապարհը, դու ծուրջ ճանապարհով ես գնացել, ես հիմա քեզ ուղիղ ճանապարհը ցույց կտամ, ես քեզ կօրհնեմ, ձեզի կյանք կտամ, կխրատեմ, աչքս վրատ կպահեմ։ Տեսնում եք, մեր երեխաներին տանում ենք դուրս, միշտ աչքներս վրան ա, որ չկորի, որ սխալ ճանապարհով չգնա, անգամ մեծանում են էլ, որ գալիս են տուն, հարցնում ենք, որտեղ իր, ում հետ իր, որտեղ գնացիք, ինչ կերակ, ինչ արակ, առամաս ուզում ենք իմանանք, ինչի, որ մեր երեխեն սխալ ճանապարհով չգնա։ Երբ որ մենք էլ մենք հանձնում ենք մեզ Աստուն, երբ որ վստահում ենք Աստուն, եթե անգամ սխալվում ենք, որտեղ ասում արդար չկա, մեկն էլ չկա, մենք կյանքում անընդհատ այդ հոգևոր կյանքի պատերազմի մեջ ենք և կարող էլ այդ մեջտեղը սխալվենք, ոչ մեկս ապահով գրված չենք մեղքից ու սխալից, բայց Տերը ասում ա, ես աչքս քո վրա կպահեմ, որ դու չանի, որ երթաս և ընդհանրապես կորես։ Այդ շատ կարևոր ա, սիրել ներս, որ Աստված աչքը մեր վրա պահի, այն ժամանակ Աստու աչքի առաջ կլինենք, որ իրանը լինենք, իրան վստահենք, իրան սիրենք, մեր կյանքը իրան հանձնենք, ինչպես որ մենք մեր երեխաներին ենք պատասխանատու և զգուշ, ոչ թե ես ինչ եմ անում այսինչինը կամ այնինչինը, ով ինքը իր երեխայի պատասխանատուն ա, երբ որ մենք մեզ համարում ենք Աստու որդիներ, Աստված էլ մեր հայրն ա լինում, մենք վստահում ենք, ապաշխարում ենք, ուրեմն ինքը աչքը մեր վրա ա պահում, մեզի խրատում ա և մեզ առաջնորդում ա։ Ասում ա, մի լինեք, ինչպես ձի և ջորի, որ միակ, որ միտք չունին, որ նրանց կզակի մեջ սանձ և պախուրս պետք է դնել, որ չմոտենան քեզ։ Ես շատ հետաքրքիր բան ասում, ես ասում ա, տեսնում եք ձին ու ջորին, տենց եթե չկապեն, եթե սանձ չունենան, իրանց համար կերթան, ես կոմա, ձախ, տերոջ օգտակար ճանապարհով չեն գնա, բայց երբ որ այդ ամեն ինչը ձիու կամ ջորու վրա դնում են, Տերը իրը բռնում է այդ թոկերից ու իրան տանում է այն ճանապարհով, որ գնում է, ասում ա, դուք միտք ունեք, ձեր միտքը պիտի հանձնեք Աստծուն, որպեսզի Աստված ձեզի առաջնորդի այդ ճանապարհներով, Աստու ճանապարհներով, դուք եթե ձին և ջորին իրանց ուզածի պես են անում, ասում ա, դուք էլ մի էլ եք ձի ու ջորի նման, որ ինչ դուք մտածում եք, ինչ ուզում եք, էն եք անում, մի, այսինքն Աստված մեզին երբեմն էլ այնպես է դաստիարակում, որ մենք մեր մեղքերով, մեր ճանապարհներով չգնանք, մեզի պահում ա, ինչպես որ ձին ու ջորին այդ սանձով պահում են, որ իր տիրոջ ուզածի ճանապարհով գնա, Աստված էլ երբեմն այդպես մեզի պահպանում ա մեր մեղքերից, մեր սխալներից, որ մենք ուրիշ ճանապարհներով չգնանք, այս շատ կարևոր ա, սիրելիներս, մենք պիտի հասկանանք, որ մեր միտքը ումին ա պատկանում և մենք ումի ուղղությունով ենք գնում, այսօք Աստու ուղղությունով ենք գնում, թե մեր մտքերով, մեր միտքը շատ կարևոր ա, որ Սուրբ Հոգու առաջնորդության տակ լինի, և ես աղոտքով ա և Աստու խոսքով ա, սիրելիներս։ Դրա համար էլ հիշում եք, ասում ա, ռոմացիսների մեջ, ասում ա, մտքին մի նմանվեք աշխարհին, մտքի նորոգությունով նորոգվեք, որ իմանաք ինչ ա Աստու կամքը, բարին, կատարյալն ու հաճելին, այդ շատ կարևոր ա, որ մեր միտքը Աստու առաջնորդության և Աստու կոնտրոլի տակ է, սիրելիներս, մեր միտքը մեր պատերազմի դաշտն ա, մեր պատերազմը, մեր միտքը ինչով ա լսված, Աստու խոսքով, հոգևոր երգերով, փառաբանությունով, թե աշխարհիկ մտքերով, ես ինչ եմ անում, մարմնական մտքերով, ցանկություններով, պիտի տեսնենք, որ մեր միտքը ումին ա ծառայում, որտեղ մեր միտքն ա, որ մեզի առաջնորդ
աստումա եւ եթե մեր միտքը աստու սուրբ հոգու կոնտրոլի տակ էլի աստու առաջնորդության տակ էլի ինչպես որ ասում է մեզ կտանի աստու ճանապարհներով այստեղ կարդամ երկրորդ կորինթացի 10-րդ գլուխ 4-րդ եւ 5-րդ համարները որովհետեւ մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն այլ աստծով զորավոր բերդեր քանդելու խորհուրդներ են քանդում Եվ ամեն բարձրություն, որ գորոզանում է աստու գիտության դեմ, եւ գերի ենք բռնում ամեն մեդ Քրիստոսին հնազանդացնելու։ Ուրեմն այստեղ տեսնում ենք, որ ասում է մեր զինվորությունը, մեր պատերազմը հոգևոր է, մարմնավոր չի եւ աստու զենքերով լինի, եւ մենք զորավոր ենք քանդել բերդեր։ Տեսնենք այս բերդերը ինչ են։ Բերդեր են մեղքերն են սիրելիներս, որ մեր մեջ մեծ դեր են գրավում։ Տեսնում եք, պատերազմներում բերդերը դուրերը փակում են եւ ներսից հարձակվում են թշնամու վրա եւ ամուր բերդեր են սարքում բարձր պատեր եւ ներսից պայքարում են դուրսի դեմ։ Պատկերացրեք, մի հատ մեծ դաշտ, մեջը մի հատ բերդ կա, այդ մեր սիրտն է սիրելիներս։ Մեր սրտի մեջ ով է թագավոր, ով է տիրում, արդյոք մեծ խաչ կա եւ փոքր բաներ, որ աստու կոնտրոլի տակ են, թե մի հատ մեծ բերդ կա, որ այդ մեր չար մտքերը, սխալ մտքերն են եւ այդ խեղճ մեր խաչն էլ, մեր Հիսուսն էլ, մեր անկյունն է մեր սրտերի մեջ։ Մենք ո՞րն ենք սիրելիներս։ Տեսեք, հենց հիմա այս օրերին մեր թշնամին ինչ անում, գալիս ամեն են բարձունքները, որ ստրատեժիկ են եւ կարող են մեզ տարածներ աչքի տակ ունենան, դրանց գրավում է, չէ, որտեւ ինչի, որտեւ է արդեն ամենը իր աչքի առաջի տարածները կարող է իր կոնտրոլի, իր ազդեցության տակ պահի, չէ։ Նույնն էլ հոգևոր դաշտում է սիրելիներս, երբ որ մեզ համար Հիսուսը լինի ամենաբարձրը եւ ամեն ինչ նրա ազդեցության եւ նրա հսկողության տակ էլի, մենք ճիշտ ուղղության կգնանք, ճիշտ կմտածենք, ճիշտ որոշումներ կանենք եւ մեր կյանքի ուղղությունը ճիշտ կգնա։ Բայց երբ որ մենք Հիսուսին ավելի ուրիշ բաներն ենք բարձր գնահատում եւ գերադասում, դրա համար այդ ուրիշ բաներն են մեր վրա իշխում եւ այդ շատ վտանգավոր վիճակ է մեր հավատացյալի համար, որտեղ ասում է, այս ամենը գորոզանում են եւ ամեն բարձրություն, որ գորոզանում է աստու գիտության դեմ։ Մեր ամենակարևոր բանը Աստվածը եւ աստու գիտությունը մեր կյանքում։ Պիտի մեր մտքերը, մեր սրտերը, մեր ամեն արարքները գնա դեպի Աստված եւ աստու գիտությունը մեր մեջ մեծանա։ Այնքան մեծանա ամեն մեր սրտի բարձունքները Տերը գրավի եւ ամեն բան իր իշխանության տակ լինի։ Եվ այն ժամանակ է, որ մենք հաղթական կյանք ունենանք, ինչպես որ Հիսուսը հաղթական կյանք ուներ։ Բայց այսօր մենք ինչ ենք պարտված։ Մենք պարտված ենք Պարտված ենք մեղքին սիրելիներս, որտեղ ավելին ենք սիրում մեղքը, քան Տերը։ Ավելի սիրում ենք մենք մեր մտքերը, մեր ուզածը, քան Տերը։ Մենք գալիս ենք ուզում ենք Աստուն հարմարեցնենք մեր մտքերին ու մեր ծրագրերին։ Միշտ էլ մենք պիտի հարմարվենք Աստու հետ։ Մենք պիտի գանք Աստու խոսքի հնազանդության տակ եւ Աստվածը, որ պիտի իշխի մեր վրա։ Եթե մենք մեր մտքերով ենք, եթե մենք մեր կամքն ենք ուզում, բայց Աստուծո ինչ ենք ուզում։ Բայց եթե մենք մեզ հանձնում ենք Աստուն, պիտի ուրեմն ամեն ինչ մեր մեջ նազանդեսնենք Աստուն, եւ է շատ կարեւոր է, պիտի մենք մեր մտքերը նորոգենք, պիտի մեր մտքերի սանձը տանք Հիսուսի ձեռքը, Աստու ձեռքը, ինչպես որ այդ Էշին ու Կուրակին իր Տեր հանձնեց Տեր Հիսուսին, որ տանի եւ իր վրա նստի եւ այդա Երուսաղեմ, մենք էլ պիտի մեր անձը, մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգին հանձնենք Աստուն եւ Աստված իր փառքի համար ծառայեցնի։ Այս շատ կարեւոր է, սիրելիներս, եւ ամեն մեկիս համար Աստված հատուկ ձևի է գործում։ Մենք ամենս նույնը չենք եւ նույն մոդելով չենք կարող առաջնորդվենք։ Միակ մոդելը, միակ նմուշը, որ մենք պիտի առաջնորդվենք, Հիսուսն է։ Մենք պիտի ամեն մեր չափանիշները չափենք Հիսուսով եւ ոչ թե ուրիշ հավատացյալներով։ Ինչքան էլ զորավոր լինի, ինչքան էլ ճիշտ լինի մարդը եւ սխալական, միակ ան Թերի նմուշը մեզ համար Տեր Հիսուսն է, որ մենք պիտի միշտ իրան մեզ իր հետ համեմատենք։ Ես մի հատ պատմություն հիշեցի, անցյալում լսել եմ։ Ուրեմն մի հատ Էշա լինում վրեն լիքը այդ քարե աղեր,
հիշում եք անցյալում շատ տենց քարե աղեր ինք օգտագործում ես կան գործարան ու բան չկար որ տենց պատրաստ լիներ ու բան մի խոսքով այդ էշը քարե աղերը մեջքին գետ ուզում անցնի տենց հոգնած է լինում գետի մեջ նստում է այդ ջուրը լվացում է այդ քարերից ու աղերից ու բերը կենում հանգիստ ավելի հանգիստ երթում է մի հատ ուրիշ էշ իրա բերը բուրդ է լինում տեսնում է այդ էշ ինչ լավ բերը թեթևացավ ասում է ես էլ ջուրի մեջ կնստեմ այդ ջուրի մեջ նստում է իրա բերը ծառանում է էլ էսքի չի կարողանում այդ ջուրից դուրս գա ու ջուր իրան տանում է հասկանում եք ամեն մարդ իրա դժվարությունն ունի իրա խնդիրն ունի եւ յուրովիա եւ հատուկ մենք չպետի մեզ չափենք ուրիշի բերով ուրիշի մեղքով ուրիշի խնդիրներով ամեն մեկս մեզ համար մեր ձևն ունենք եւ աստված ամենից չափով է տալիս եւ ավելին չի տալիս եւ ամեն բան պիտի տանենք աստու ներկայության մեջ եւ ոչ թե ուզենանք մենք մեզ ուրիշի հետ համեմատենք որտեւ այդպիսով մենք ավելի բարթացնում ենք մեր վիճակը ինչպես այդ էշը որ բերը ավելի ծանրացավ մենք մեր բերը պիտի հանձնենք աստուն այդ շատ կարևոր է հիմա կկարդամ ուրեմն Հիսուսը արդեն հասնում է էշը հեծած հասնում է Երուսաղեմ Մատթեոսի 21 12 մինչև 15 համարները Եվ Հիսուսը մտավ աստու տաճարը եւ դուրս արավ տաճարի մեջ բոլոր ծախողներին եւ առնողներին եւ փող փողողների սեղանները եւ աղավնի ծախողների աթոռները կործանեց եւ ասաց նրանց գրված է իմ տունը աղոտքի տուն պիտի կոչվի եւ դուք ավազակների այր եք արել դրան Եվ տաճարի մեջ կույրեր եւ կաղեր եկան նրա մոտ եւ նա նրանց բժշկեց Այսօր տեսնում ենք Հիսուսը մուտք գործեց Երուսաղեմ, բարկացավ, ասավ, որ իմ տունը աղոթքի տուն է, պիտի դառնա եւ պիտի ամեն ինչ ձեզանից դուրս գնա, այն ինչ որ աստուն չի պատկանում։ Մենք էլ տեսնենք մեր Երուսաղեմը, մեր սիրտը որքան մաքուր է, արդյոք առուտախի տեղ է, արդյոք լիովին պատկանում է աստուն։ Այս շատ կարևոր է։ Եկեղեցին տաճարը պիտի աղոթքի տուն լինի, փառաբանություն լինի, օրհնություն լինի եւ աստու հետ հարաբերություն լինի, աստու ներկայությանը լինի։ Այդ ժամանակ ամեն հավատացյալի սիրտ կդառնա աստու տաճար։ Մենք տեսնենք ինչ կա մեր սրտի մեջ, ինչ ենք առուտախանում աշխարհի հետ, մեղքի հետ, ինչն է մեզի խանգարում եւ դուրս հանենք ամեն ինչ, որ մեր սրտի մեջ կա, որ աստուն հաճելի չի, որպեսզի աստու տաճար դառնա, աստու տուն դառնա եւ այդ ամեն խանգարող հանգամանքները մաքրենք սիրելիներս։ Տեսնենք ինչն է իշխում մեր վրա եւ ինչ ենք անում մենք մեր կյանքի հետ։ Եթե չի կատարվում մեր աղոթները, եթե ուրախ չենք, եթե իսկ իրական աստու ներկայությունը մեր կյանքում չենք ճաշակում, պիտի տեսնենք արգելքը ոնց է, արգելքը ինչ է եւ աղոթենք եւ ապաշխարենք եւ դրանց դուրս շպրտենք մեր կյանքից։ Եվ այն ժամանակա, որ բժշկություն կգա, այն ժամանակա, որ ազատություն կգա եւ այն ժամանակա, որ մենք աստու սերը, աստու ներկայությունը կվայելենք։ Ես շատ կարևոր է որ մենք այդ իմանանք որ մեր սրտի սեղանը մաքուր լինի, մեր սրտը դատարկ լինի, միայն Հիսուսը լինի եւ տաճար լինի։ Այսօր ի՞նչ է մեր Երուսաղեմը։ Մեր Երուսաղեմը կարող է լինի մեր հավատքը, մեր եկեղեցին, մեր երկիրը, մեր ընտանիքը, ամենակարևոր բանը, որ մեր կյանքում մեր նպատակն է, ի՞նչ է սիրելիներս։ Ինչու չենք կարողանում մեր Հիսուսին մեզ հետ տանենք Երուսաղեմ։ Ինչու չենք կարողանում Աստծո մեր խնդիրները լուծենք, բժշկությունը ստանանք, ազատությունը ստանանք։ Ինչու, որովհետև մեր Եշին Տերը կապել է, չի տալիս տանի Հիսուսը օգտագործի, հասկանում եք, որտեղ մենք կապած ենք, ասում է գնացեք, Եշինը քուրակին կապած եք, կապած են արձակեցեք։ Մենք պիտի արձակվենք։ Մենք պիտի արձակվենք եւ մենք մեզ հանձնենք Աստուն, որպեսզի Աստված մեզի օգտագործի եւ հաղթանակ ունենանք եւ գնանք իրան տանենք մեզ հետ մեր մեջ դեպի Երուսաղեմ։ Այդ շատ կարեւոր է սիրելիներս եւ այդ
ապաշխարության եւ խոստովանության դերը ստե շատ մեծ է։ Դրա համար է մեր հայրերը այս պահքի շրջանը դրել են, որ մենք ամեն տարի ամնորոգվենք, մտածենք, ինչն է մեր համար կարևոր, ինչն է մեզի կապում, ինչն է մեզի չի թողնում, որ մեզի տերը օգտագործի իր անվան պահքի համար, չի կարողանում մեզի օգտագործի, որ մեր խնդիրները լուծի, մեզի բժշկի, մեզի ազատի, չի կարողանում մեզի օգտագործի մեր ընտանի ների համար փրկություն խոսենք, կարողանանք օգնենք մեր ընտանիքին, մեր շրջապատին, ինչ արգելք կա, եւ մենք պիտի ազատվենք, եւ այս ազատությունը խոստովանության, ապաշխարության եւ ճանը թողնելն է մեղքը սիրելիներս։ Դրա համար էլ շատ կարեւոր է, որ այսօր մենք այս պահքի շրջանին Աստու հետ ուղիղ լինենք, մեզ հետ ուղիղ լինենք, մեր խնդիրները տանենք Աստուն, եւ Աստված մեզի մաքրի, մեզի ազատի, այդ կապած էշին եւ քուրակին ազատի եւ բերի եւ տանի, ինչպես որ աշակերտներին ուղարկեց, այն ժամանակ մենք էլ Հիսուսի աշակերտ կդառնանք եւ կարող ենք երթանք մեր ընկերին էլ բերենք դեպի Տիրոջը, չէ՞։ Հիսուսի աշակերտները գնացին այդ Տիրոջը, էշի Տիրոջ ասացին, արձակիր, մենք տանենք Տերն ուզում ա։ Մենք էլ այն ժամանակ կարող ենք երթանք մեր ընտանիքը, մեր ընկերը, մեր բարեկամը եւ մեր ժողովրդին ազատ արձակենք եւ իրանց բերենք դեպի Հիսուս, որ իրանք էլ Աստուն ծառայեն, իրանք էլ այդ բժշկությունը, այդ ազատությունը վայելեն։ Այս շատ կարևոր է, որպեսզի մենք ազատվենք, եւ այդ ազատությունն է այն Հիսուսը, որ մեզ ազատի, մենք իսկական ազատ կլինենք, սիրելիներս։ Եթե կապված ենք, պիտի ապաշխարենք, եւ այս պահքի շրջանը ամենամեծ առիթն է, որ մենք մեզ քննենք եւ ազատվենք, բժշկություն ստանանք եւ կարողանանք մենք էլ, ինչպես Հիսուսը հաղթանակով մուտք գործեց Երուսաղեմ, մենք էլ մեր կյանքի մեջ հաղթանակ ունենանք։ Փառք ենք տալիս Աստծուն, աղոթում ենք Հիսուսի անունով, որ Տերը մեկ առ մեկիս մեջ գործի, մեզ ազատի ու բժշկի։ Հիսուսի անունով, ամեն։